Խոր Վիրապներում տեսիլա տխուր, մեզ չի փրկելու ոչինչ մարդկային, մինչ երկինքներում պատգամներ կային եւ պատգամավոր հրեշտակախումբ։ Հրապարակում նյութահայրենիք խլացվելու էր ամեն մի ղողանջ եւ երրորդ ծանոթ միակ լորականչ ուրանալու էր մարդ ու ասելիք։ Բայց ներկայությամբ իր պայծառատես հերքելով աշխարհն այս գայլ ընտանիք լուսապսակ է փրկօղակ որպես իրար խառնելով դարեր ու տարիք այս անդունդներից հանելու է մեզ սերը, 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 վերաշխարհիկ։ Մենք դեռ կքայլենք դեպի ավազանը անանձնական սիրո, վրեժի թույնից մեր հոգիները ախտահանելու եւ սակայն հիմա մենք պահանջատեր զարտուզենի մեջ արդարացի, մենք իրավատեր վճիռների մեջ կոթողային, մենամարտիկի չնոտագրվող կրակահերթով երգում ենք համառ. «Զարթիկ, փառք իմ, զարթիկ»։ Սուրբ սվինները վերջին սլաքն են զարթուցիչների, զարթիկ, փառք իմ, զարթիկ։ Ազգ ու ժողովուրդ, ցեղ ու ցեղախումբ մարտամբոխների սևեռվածությամբ միմյանց դրոշ են պատառոտում, զինանշաններ հանձնում սրի եւ նրանց հոգու հայելիների մեջ, որտեղ ակունքն է արցունք առվակների, արտացոլվում են կրակ, դիեր, ռևանշ, ի հավաստումն հոգու աղավաղման, եւ այս խեղանդամ չափանիշների խաչմերուկում հավատի պատառոտված հանդերձներով անգամ հրկիզված զինանշանների խարույկների միջից մենք երգում ենք համառ. «Զարթիկ, փառք իմ, զարթիկ», մանուկ հոգիներին ի փրկություն, զարթիկ, փառք իմ, զարթիկ, անդունդի մատնված վիրավոր աղավնու աններդաշնակ ձայնով, բայց մեր արնաշաղախ կտուցներին ձիթենու ճյուղը ամուր պահած մենք երգում ենք համառ. «Զարթիկ, փառք իմ, զարթիկ, զարթիկ, փառք իմ, զարթիկ»։ Բոլոր անդունդներին ի պատասխան զարթնիր, երկիր, անսպասելի շռայլ ցնծա եւ ծածանիր, ծիածանիր քո ծիրանին, Աստվածընծա։